Երբ չէ Քրիսինե Պեպելյանը վերջին տարիներին բավականին ակտիվ է Instagram-յան հարթակում։ Նա այս անգամ ստորի արել և շնորհավորել իր քույրիկի ծննդյան տարեդարձը։ Ենքան հավես է կոպես քուր ունենալը, գրել է երգչուհին և ավելացրել. Happy birthday! Նշենք, որ երգչուհին հաճախ է հարց ու պատասխան կազմակերպում, որոնց ընթացքում պատասխանում է հետևորդներին հուզող հարցերին։ Հերթական հարց ու պատասխանի ժամանակ հետևորդներից ոմանք հետաքրքրվել են. Արդյոք երգչուհին մտադրություն ունի վերադառնալ Հայաստան, թե ոչ, ինչին ի պատասխան երգչուհին ասել է, որ այս տարի անպայման գալու է Երևան։ Երգչուհին անկեղծացել է նաև, որ սիրում է այն վայրը, որտեղ հիմա ապրում է։ Հետևորդներ շատերը անսպասելիորեն հարցեր են ուղղել երգչուհու որդու Արեգի հորինած կերպարի մասին։ Երգչուհու հետևորդներն արդեն տեղեկ են, որ փոքրիկ իր համար Գագո անունով կերպար է հորինել։ Քրիսինան մշտապես իր սթորիներում կատակով նշում է, որ նա Գագոն դարձրել է իրենց ընտանիքի անդամը։ Թե ինչու է երեխան նրան այդ անունը տվել, երգչուհին չգիտի։ Հետևորդները կատակով հարցրել են, արդյոք երգչուհին վախենում է նրանից, ինչին ի պատասխան Քրիսինան կատակել է. հարգում եմ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։